fachada olarak genel fachadan da burası da Karevi gidiyor, sat Karevi. Ես կամուրջ յոլա տանում, հա թե չէ։ Միջև թազ են սարքենք յոլա տանում։ Ո՞նց է բերքը այս տարի։ Այսօրեն էլի անգրեվա, բալու լարված ենք, ասում ենք գետ ինչքան է վարարելու, բլահարկ ենք բարով։ Հան, ձեր խանություն մեր պապվավ, կա թե չկա։ Ժորժան Դեմիրացի նպատակները գանտենալ աշխատանքները Ժորժան երկու նախադասություն ցույց կտա Ժորժան մեկ է բարձրացած ուրախ ենք ճոճկան գալու համար քնդրանքը բոլորի աղետի գոտու խնդիրները լուծելուց հետո դուք գալիս եք ճոճկանից ոնց է զրուցելու որ միասին կարողանանք ուրախանալ մի խնդրանք դա երկրորդ խնդրանքը ճոճկանը շատ լավ գյուղ է դուք ձեր այցելությունների ժամանակ ճոճկանը մի շրջացեք հա ճիշտ է ես էլ նոր արձանագրեցի որ չեմ եղել առաջին անգամ ու ձեր ներկայությամբ շնորհակալություն պարոն Սանոսյանին պարոն Մարսպետին պարոն մեր տարածքի ղեկավարին որ 10 օր առաջ իրանք ինչ խոստացան այստեղ այդ անկատարվել է անկեղծ իրականություն երկու ոտքի ճանապարհը կառուցվել է ավտոմեքենայի ճանապարհը բացվել միայն մի խնդրանք որոք վանչերի համար ասա ճամարպետ է դեր ասում քիզ մտեցեք որ մեր խոստացածը մենք խոստացել էլի ժամ գետում լուծվելու է դե ձեր գրաֆիկը հասկանալով էլ ուրիշ բան չենք ասում ձեզ հաջողություն մեր երկրին խաղաղություն ձեզ է շատ առողջություն բոլորի ես էլ այս ճանապարհը եկել եմ ճիշտ ասած այս ճանապարհով չի անցել շատ շատ տպավորիչ տեղ է շատ մի օր հաճիկով մեծ հաճիկով դե ես ընդհանրապես ասեմ ձեզ որ որ ես ուզում եմ շատ գնամ գյուղեր հատկապես եւ միշտ չի որ ստացվում բայց մի օր կարող եմ եկել պատահական առանց ասելու տեսակ մենք էլ միշտ պատրաստ ենք պարոն Քաշինյան ես ինքս դուք ճոճկան գիլասել կա, խնձորել կա, ամենին կուզեք, ամենին, ամեն ու հասնում է, հիմա ասնելու ասում եմ դրա համար չեք գալիս Երևան, հիմա ցանկ։ Թե չալա բան չկարե գալու։ Մի քիչ դա գա։
շատ լավ, շնորհակալ եմ։